Ան վարչապետ, ես ստվերի դեմ պայքարի հավատացած, հավատացյալ նվիրվերներից եմ, որտև կարծում ստվերի կրճատում ոչ միայն նպաստում է եկամուտների ավելացման բյուջե, հետևաբար և սոցիալական պարտավորությունների արդյունավետ իրացման համար, այլ ստվերի առկայությունը նաև նպաստում է կոռուպցիոն ռիսկերին, հետևաբար ինքնին ստվերը, ինքնին արդեն կոռուպցիոն ռիսկերի լուրջ աղբյուր է։ Ուստի հարցս հետևյալն է, համաձայն եք, որ այդ դեպքում ստվերի դեմ պայքարի ճանապարհներից մեկը պետք է լինի չխթանել ստվերի ձևավորումը, այսինքն մեր որոշումներով չխթանում ստվերի ձևավորումը, որ փորձենք նրա հետ դեմ պայքարել, հաշվի առնում այս կոնտեքստը, սա ուղղակի որպես քաղաքականության մոտեցում։ Երկրորդ հարցը վերաբերվում է ընթացիկ տնտեսական վիճակին և դրանց անդրադարձը հաջորդ տարվա վրա, տեսեք, և բյուջեի մասին օրենքի մեջ էլ, նախագծի մեջ ամրագրված է, ունենք տպավորիչ, դուք ասեք 72% ներդրումների աճ առաջին ամսվա ընթացքում, տարեկան կտրվածքով սպասվում է համենդպես բյուջեի նախագծում դա է արձանագրված, մոտ 32-7% ուղղակի ներդրումների աճ, դա շատ տպավորիչ է, և պետք է դուք ասեք, որ դա բերել է նաև աշխատատեղի ավելացման, հետևաբար պետք է ընդհանրել, որ մեծ իմաստով տնօրենական եկամուտներն են ավելանում, մինչդեռ եկող տարվա ամբողջ բյուջետային կանխատեսումների հիմքում ընկած է տնօրինվող եկամուտների տեմպի նվազեցման տենդենսը։ Արդյունքում մենք այս տարի պլանավորում ենք մոտավորապես 6% համախառ ներքին արդյունքի աճ տարեվերջին, մինչդեռ եկող տարի հաշվերնով այս հանգամանքները պլանավորվում է 4.9% տնտեսական աճ։ Ուզում էի ուղղակի այստեղ ես խզում եմ տեսնում տրամաբանության, մի կողմից նախադրյալն ենք ստեղծում ներդրումներով, նոր աշխատատեղերով, հետևաբար կտկնում եմ տնօրինվող եկամուտի ակնայք աճով, մյուս կողմից հաջորդ տարի պլանավորում ենք այդ նույն աճի տեմպի նվազման պարագայում, իրեն հիմնավորումներն էլ չկա բյուջեի նախագծում, նվազման պայմաններում և համախառ ներքին աճի անկում և միաժամանակ նույնիսկ արտահանում են և ներումն ոնց ավալներին կրճատում։ Ուզում եմ ասել, ձեզ զեկուցել են պատճառները, որտեղ այն ինչ որ ներկայացվում է և եկող տարին կարծեք թե հակասության մեջ են մտնում, արդյոք ձեզ փորձել են հնարավոր թե ինչու է դա այդպես։ Ես մի հարց ունեմ, բայց դուք շարունակեք, շնորհակալ եմ։ Տեսեք, ձեր առաջին հարցի հետ կապված տրամաբանության հետ իհարկե համաձայն եմ, բայց հիմա տեսեք, օրինակ բոլոր փորձագետները և մեր քննարկումների հիմնականում հանգում են հետևյալին, օրինակ շրջանառության հարկի վերաբերյալ օրենսդրությունը վերջին տարիներին ստվերը խթանած ամենակարևոր գործոնն է։ Չնայած մենք բոլորս, ես էլ որպես պատգամավոր շրջանառության հարկի վերաբերյալ համակարգին կողմ եմ քվեարկել, մենք բոլորս եղել ենք այն կանխավարկածին, որ այդ շրջանառության հարկի ներդրումը խթանելու է տնտեսությունը և փոքր և միջին բիզնեսին աջակցելու է։ Հիմա երբ որ մենք բացում ենք վիճակագրությունը, տեսնում ենք, որ իրականում փոքր և միջին բիզնեսին չի աջակցել, փոխարենը աջակցել է ստվերի մեծացմանը, որովհետև նախորդ անգամ ասացի, որ գայթակղություն է առաջացել, որ ենթադրենք 300 միլիոն դրամանոց ընկերությունը բաղդատել և դարձնել 300 միլիոն դրամանոց ընկերության և սրանով լուծել խնդիր։ Ձեր ասաս տրամաբանության հետ համաձայն եմ, ուղղակի պետք է գնահատել, գնահատման համակարգ ունենալ և կանխատեսման համակարգ ունենալ, և ուզում եմ խոստովանել, որ այդ առումով ես նաև որպես պատգամավոր այդ հարցը բարձացրել եմ և հիմա էլ որպես վարչապետ առերեսվում եմ դրա հետ, որ ցավոք մեր պետական համակարգում կանխատեսման, փորձաքննության մեխանիզմները պատշաճ մակարդակում չեն գտնվում, չնայած մեր պետական կառավարման համակարգում մի գնահատմամբ շատ մեծ թվով մարդիկ են աշխատում և պետական կառավարման համակարգը ուռճացված է։ Ինչ վերաբերվում է կանխատեսումներին, տեսեք, ըստ էության ես ասացի, որ բյուջեն իներցիոն բյուջե է և հիմնվում է նախկինից եկած իներցիայի վրա, բայց մյուս կողմից մենք խնդիր ունենք կանխատեսել նաև նոր իրողությունները։ Իսկ նոր իրողությունները, քանի որ վերջին ամիսներին քաղաքական և տնտեսական իրավիճակի հետ կապված պրոցեսները
այնքան էլ երկարաժամկետ կանխատեսելի չեն եղել, այդ առումով որոշակի հակասություններ այս փուլում ԱՅՈ տրամաբանության մեջ կա եւ կլինի, եւ մենք հույս ունենք, որ բյուջեի քննարկման ընթացքում եւ առավել եւս հորիզոնների որոշակիացման գործընթացի մեջ մենք այդ բոլոր հարցերը ավելի կհստակեցնենք։ Այո, այսօրվա բյուջեի տրամաբանությունների մեջ որոշակի հակասություններ կլինեն, որովհետև բյուջեի ծագումնաբանության մեջ կա արդեն հակասություն, որովհետև տարվա կեսը մի կառավարություն ա եղել, մյուս կեսը մի կառավարություն, ու այդ երկու կառավարությունները բավականին հակադիր տրամաբանությամբ են գործել, համենայն դեպս իրենց պատկերացումներում։ Համեցեք, պարոն Հարությունյան։ Պարոն Վարչապետ, ես բյուջեի հետ կապված իմ մեկնաբանությունը բնական է բյուջետային քննարկումի ընթացքում կանեմ, որովհետև դա ինձ համար հետաքրքիր զեկուցել է ինձ արդյոք այդ հակասության մասին, թե ոչ, դա համառած տվեցի։ Եվ քանի որ կարծեք, թե պաշտոնապես ձեզ այլևս հարցով դիմելու հնարավորություն չի լինի, կուզում եմ մեկ մեկնաբանություն լսել, եթե գտնեք հարմար։ Բոլտոնի այցելության ժամանակ արձանագրեց հետևյալ թեզը, որ առաջիկայում կա ընտրություններ անցկացնելու, արտահերթ ընտրություններ անցկացնելու և լիգիտիմ, լիարժեք լիգիտիմ իշխանություն ձևավորելու հնարավորություն, որին ինքնին ստեղծում են նոր հնարավորություններ Ղարաբաղյան կոնֆլիկտում վճռական, նույնիսկ ճեղքելու քայլեր կատարելու։ Ես հասկանում եմ, որ Ղարաբաղյան կոնֆլիկտում հայաստանյան կողմի դիրքորոշումը ապահովել երկարաժամկետ հատվածում անվտանգ զարգացման անշրջելի երկրը չեն փոխվել։ Կուզում եմ ձեր մեկնաբանությունը, եթե գտնեք հարմար, ի՞նչ հավելյալ վճռական քայլերի մասին կարող է խոսք գնալ այս կարճ ժամանակահատվածում։ Շնորհակալ։ Գիտեք, ես անկեղծ ասած, մի քանի հանդիպումներում ուղիղ հարց եմ տվել մի շարք մեր միջազգային գործընկերների, ասել եմ, օրինակ, դուք հայտարարում եք կամ ինչ-որ մեկը կամ այլ գործընկեր հայտարարում է, որ կա հնարավորությունների պատուհան այդ խնդիրը լուծելու։ Ասել եմ, խնդրում եմ ինձ բացատրեք, ինչ նկատի ունեք հնարավորությունների պատուհան ասելու։ Եվ ես ձեզ անկեղծ ասեմ, որ միշտ չի, որ ես որևէ բացատրություն ունեցել եմ, և պարզվել է, որ դա բավականին դժվար հարց է մեր գործընկերների համար պատասխանելու համար։ Ես գիտեք, ես դրա համար եմ ասում, հարց հնչեց, թե ինչի արձագանք չի եղել այս կամ այն հայտարարությանը։ Ես կարծում եմ, որ նաև որպես իմ այս կարգավիճակում պատշաճ չէ, որ ամեն հայտարարությունից հետո անեմ նոր հայտարարություն։ Ես կարծում եմ, որ բոլոր մանրամասներով Ղարաբաղի հարցի հետ կապված իմ դիրքորոշումը շատ հստակ գծագրել եմ և նոր էլ հարցինի պատասխան ասցի, ուրեմն բացառված է, բացառվում է, որ որևէ մեկը հույս ունենա, որ Ղարաբաղի հարցը կարող է լուծվել Ղարաբաղի և Հայաստանի ժողովրդի և պետականությունների շահերին ի հակառակ կամ չհամապատասխանող դեպքում։ Դա բացառված է ուղղակի, չի կարող այդպիսի բան լինել։ Այո, եւ ես ինձ թույլ եմ տվել ասել, որ Ղարաբաղի հարցի ցանկացած կարգավորում պետք է լինի ընդունելի Հայաստանի ժողովրդի համար, Արցախի ժողովրդի համար, եւ այո, պետք է ընդունելի լինի նաեւ Ադրբեջանի ժողովրդի համար։ Եվ իմ հարցը հետեւյալն է. կա արդյոք Ադրբեջանում պաշտոնյա, ով պատրաստ է կրկնել նույն հայտարարությունը, բառացի նույն նախադասությունը ասել, որ Ղարաբաղի հարցի ցանկացած կարգավորում պետք է ընդունել լինի Ադրբեջանի ժողովրդի համար, Արցախի ժողովրդի, Ղարաբաղի ժողովրդի համար և Հայաստանի ժողովրդի համար։ Եթե կա պաշտոնյա, որ կարող է կրկնել այս նախադասությունը, կարող ենք իրոք խոսել, որ հնարավոր է կա հնարավորության պատուհան։ Իսկ եթե չկա այսպիսի հայտարարություն անելու անող քաղաքական գործիչ, մենք պետք է դեռ շարունակենք փնտրել, թե ինչ նկատի ունեն մեր գործընկերները ասելով հնարավորությունների պատուհան, բայց մյուս կողմից իհարկե մենք պատրաստ ենք և նվիրված ենք Ղարաբաղի հարցի կարգավորման, խաղաղ կարգավորման։ Եվ ուզում եմ հետևյալն ասել, այո, շատ հաճախ ընդգծում է, որ Հայաստանի կառավարությունը ունի ուժեղ վստահության մանդատ
Եվ զարմանալի է, որ որևէ մեկը կարող է մտածել, որ Հայաստանի կառավարությունը ժողովրդից ստացած մանդատը կարող է օգտագործել ընդդեմ ժողովրդի։ Սա կներեք նույնիսկ ծիծաղելի է, չէ, չի կարող լինել այդպիսի բան, ուղղակի չի կարող լինել։ Շնորհակալ եմ։ Thank you.